Իմ կարծիքով ղեկավարը պէտք է անենց ղեկավար լինի, նախ թույլ չլինի, շատ թույլ չլինի, ինքը իր դիրքը դրած լինի, երկրորդն էլ հնենց մտածի ինքը, որ ամեն հարցը մեր ժողովուրդը չտանջվի։ Ինքը դա չի մտածում։ Մեր վարչապետը չի մտածում որ ժողովրդի մասին, որ ժողովուրդը տառապում են, թոշակառուների գումարը չի ավելացնում։ Ինչի համար, պատճառն ի՞նչ է։ Չէ, ուժեղ որին հարգում են։ Որ ինքը քաղաքական նորմալ գործիչ լինի։ Ժուրնալիստ, ես չեմ հասկանում, թե ոնց կարար ինքը եղներ հանկարծ քաղաքական գործիչ ու երկիրը այս վիճակում գնար, չգիտեմ։ Ես Արցախից եկած մարդ չեմ էլ ուզում այդ մասին լսեմ։ Եւ ժողովրդի մասին մտածել, որ ու թշնամիներն էլ վախենան։ Դա անհրաժեշտ է։ Առաջադեմ, խիզախ, ուժեղ, ժողովրդի վրա հենված։ Ժողովրդավար ղեկավար, որ խեղճ մարդկանց հալը հասկանա, ոչ թե իր ուզածով իր կյանքով ապրի։ Տարբերություն չէ ով կլինի։ Մենակ նորմալ ղեկավար ժողովրդական լինի դա։ Ուրիշ ոչ մի բան։ Ժողովրդական, միայն ժողովրդական։ Ղեկավար ա մեզ պետք։ Բոլոր առաքինություններով հանդերձ, մեզ ղեկավար ա պետք։ Բացի սրանից մի հատ խելքը գլխին մարդ։ Բացի Փաշինյանից։ Ինչի՞ չեք հավանում Փաշինյանի։ Ոչ մի բան չեմ հավանում։ Ընտանիքի մարդ, որ ժողովրդի ցավը հասկանա, ղեկավարի։ Ուժեղ մարդ, որ իրեն հարգեն, իրեն ընդունեն, իրեն հետ հաշվի նստեն։ Պետք է լինի ուժեղ, որ ժողովրդի հոգսերի համար մտահոգված լինի։ Շնորհքով, որակով ղեկավար ա պետք։ Հայրենասեր։ Մի քիչ որ վախենան, թե չէ, որ չեն վախենում, այ այսօրն ենք ընկնում։